Հունիսի 30-ին ժամը 8:15-ին ոստիկանության կենտրոնական բաժնում գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Մաշտոցի պողոտայում գտնվող Պոնչիկանոցի աշխատակիցը հայտնում էր, որ ժամը 4-ին անհայտ անձինք կոտրել են վաճառասրահի պատուհանի ապակին և գողացել 5 արկղ քաղցրավենիք։ Դեպքի վայրը մեկնեց ոստիկանության օպերատիվ խումբը, անհրաժեշտ միջոցառումներն իրականացնելուց հետո դժողից հաղորդում ընդունվեց։ Հանցագործությունը բացահայտելու համար ձեռնարկված միջոցառումների արդյունքում հուլիսի 1-ին ժամը 12-ին կենտրոնականի քրեական հետախույզները գողությունը կատարած անձի վերաբերյալ օպերատիվ տեղեկություններ ստացան։ Շուտով Փարպեցու փողոցից գողությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց 21-ամյա երիտասարդը, որը խոստովանական բացատրություն տվեց։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, պատճառված նյութական վնասի չափը պարզվում է, քննությունը շարունակվում է։